Vărgeni, îți duc este lince ca num? Ciși nasați filme, Ingditum? Bați, el cenc ditum. Inciu, filme verceațav? Voci, e ca văsca tracă? U pacheț am boc ce crană. Vai? Im sireli poce. Շատ լավ ֆիլմ էր, խոսք չկա։ Հասկանում ես, Տրակ, դու շատ խոշոր ես ու պետք ես գույշ ուշադիր լինես։ Այո, այո, խոշոր և շատ ծանր։ Բացի այդ ահավոր ծանրաշարժ։ Ներեցեք, չէի ուզում։ Ես շատ խոշոր եմ, ծանր ու աշնորք ու բոլոր ին խանգարում եմ։ Ողջույն, իսկ մենք քաղաք ենք գնում տեխնիկայի ցուցահանդեսի, կգաք մեզ հետ։ Իհարկե կգանք։ Տրակ, իսկ դու ինչ է, մեզ հետ չես գալիս։ Ես չեմ ուզում ձեզ խանգարել, ավելի լավ է ստեղ մենակ մնամ։ Դու մեզ չես խանգարում, բայց եթե կարծում ես, որ մենակ ավելի հետաքրքիր է, ինչպես կուզես։ Գնամ անտառում զբոսնեմ, այնտեղ ես ոչ ոքի չեմ խանգարի։ Ես ուրեմն ասել, այստեղ երբեք չեմ եղել, իսկ սա ինչ է։ Այս պատը կառուցել են նույն տեղում շատ ջուր հավաքելու համար, պետք է մոտիկից նայել։ Ոչինչ չի լսվում, լավ պատ է։ Անսարկություն, բայց ոչ ինչ, հիմա ես հոսքը դադարեցված է։ Ով ասաց, որ ես անշնորք եմ։ Այք ես բան, չգիտեի, որ նկար էլ գիտեմ։ Սավտար է, դուր բոզամներ, առաջ։ Տեսեք ինչ փոքրիկ լուսացակներ ունի, ախր մթության մեջ ոչ ինչ չի տեսնի։ Տեսեք, սա էլ երևի մթությունից է վախենում։ Իսկ սա թրակին է նման։ Թրակը հիմա մենակ ձանձրանում է, եկեք զանգենք նրան։ Լավ միտք է, թրակ, լսում ես։ Թրակ, Պետյան է։ Ամեն ինչ պարզ է, թրակը ծնցուղ է ընդունում։ Մեր թղթակիցը հավորդում է դեպքի վայրից, միացնում ենք տեսախցիկը։ Պատնեշի վրա վթար է տեղի ունեցել, եթե պատը չդիմանա, ջուրը կարող է խորտակել քաղաքը։ Հա, տեսեք, այնտեղ թրակի ոտքերն են, իսկ ինքն ուր է։ Թրակն է այնտեղ կանգնած, այդ թրակն է պատը պահում, թե չէ պատը կփլուզվի։ Ու նրան մեր օգնությունն է պետք։ Առաջ, դիմացիր թրակ, հիմա կօգնենք քեզ։ Բարեկամներս, այնքան ուրախ եմ, որ այստեղ եք։ Ուշացնել չի կարելի, մենք պետք է փակենք ջրի ճանապարհն ու օգնենք թրակին։ Քարը տեսնում եք, այս քարով կփակենք պատնեշի անցքը, բայց նախ պետք է հենարաններ դնել։ Տեսեք, թե ինչ եմ մտածել։ Անկից, դու պատրաստում ես հենարանների փայտերը, Բուլն ու Տորը մաքրում են տարածքն ու օգնում Անկի, Ձերը վերևից հսկում է իրավիճակը։ Դուրբոզավրեր, առաջ։ Արագ
պետք է տեղադրել քարը։ Այսպես ավելի ապահով կլինի։ Թրակ, ինչ ուժեղ ես։ Ուհժար։ Շնորհավորում եմ, Թրակ, հիմա դու հայտնի դեմք ես, քեզ հեռուստատեսությամբ են ցույց տվել։ Իսկ ինքնագիր կարելի է։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Գիտես, քաղաքում ուզում են աթասների մրցումներ կազմակերպել։ Ահա, զերին պետք է տեղյակ պահել։ Ես ամեն ինչ լսեցի, իսկ ինչ մրցումներ են։ Չափելու են թռիչքի հեռավորությունը, ուղեբերի փոխադրման ճշգրտությունը ու նման բաներ։ Պաշտում եմ բեռներ փոխադրելը, վերցնում ես թռչում, կորցում ես չվնասել։ Զեր, թռիչքի հեռավորության հարցում էլ հավասարը չունեմ։ Դուք էլ եք մրցումների պատրաստվում։ Իհարկե պատրաստվում ենք։ Մեր աթոսան ձեզնիտ լավն է, դերը նույնիսկ իր բերը պահել չկարողացավ։ Ոչինչ, մենք կմարզվենք։ Դե լավ, մրցումների ժամանակ կտեսնենք ով կհաղթի։ Ունեմն այսպես տեղանքի քարտեզը, քամու արագությունը, եղանակի տեսությունը։ Գիտեմ, ասել են, որ կարող է փոթորիկ լինել։ Զգում եմ անվստահություն տաղանդիս նկատմամբ։ Ես կհաղթեմ մինչև փոթորկի սկսվելը։ Իսկ մենք կարող ենք մրցումներին հետևել։ Իհարկե, այնտեղ հարմարավետ կայանատեղի կա։ Գոյակապե, տուրբոզավրեր, առաջ։ Բարև երեխաներ, ուղղակի որոշեցի մի փոքր զվարճանալ։ Սիրելի հանդիսատես, մոտենում է այսօրվա գլխավոր մրցության ժամանակը։ Արդեն սկսվեց։ Դեռ ոչ, թաքնվիր։ Երբ ժամանակը կտեղյակ կպահենք։ Ամպրոպը, արագ ծածկի տակ մտեք։ Զերը չի վերադարձել, կապի էլ դուրս չի գալիս։ Մենք պետք է գտնենք նրան, պետք է փնտրենք շրջակայքում։ Տուրբոզավրեր, առաջ։ Կպրկենք զերին, խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Մտածեցի, կկառուցենք բլրակ, անկին կբարձրանա բլրակի վրա ու զերին կիջեցնի։ Տորն ու ես կսարկենք բլրակը, Թրակ, հարթակը կամրացնես սալիկներով, տուրբոզավրեր, առաջ։ Շուտ գործի անցեք։ Բայց սա ձերը չէ, սա Ֆեդյայի և Վորյայի աթսն է։ Ձերը կապի դուրս եկավ, ձեր որտեղ ես։ Արձում էի, դժվար է, կապ չկա, հայտնում եմ աշխարհագրական դիրքը։ Ազդանշանը շատ թույլ է, բայց հիմա գոնե տեղը գիտենք, առաջ։ Վստահ եք, որ կոորդինատները ճիշտ են։ Նա այստեղից չի երևում։ Չի
երևում, բայց պետք է որ այստեղ լինի։ Գուցե փոստն է ընկել ու մնացել է խողովակի մեջ։ Դա ճշտելու միայն մի ելք կա։ Ես ու Տորը կփորենք հողը, Անկին կհանի խողովակները, իսկ թրակը կստուգի։ Տուրբոզավրեր, առաջ։ Եթե միայն իմանայիք, թե ինչ կատարվեց։ Խճճվեցի ես լարերի մեջ, քամին էլ քշեց տարավ, քիչ մնաց մեռնեի։ Չգիտեմ էլ, թե ոնց եմ վերականգնելու վստահությունս, հը? Նրանք որոշել են նոր մրցումներ անցկացնել, բայց կարծում եմ չարժե, որ ձեռը երկրորդ անգամ ռիսկի դիմի։ Ով ասաց, ես աշխարհի ամենակաչ թռչող դինոզավրն եմ։ Վստահությունը վերականգնվեց։ Բաղբաղակը հրաշքներ է գործում։ Ուզում ես նոր սերիալը առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Սիրելի, Թրակ, դու իսկական վարպետ ես։ Սա դեռ ինչ է որ, այ եթե մի գնդակ էլ ունենայի։ Մինչ դուք զվարճանում եք, երեք հոգի պարկերով էստեղ են գալիս։ Պարկերով? Այո, այն էլ շատ մեծ, իրենց մեջքին են գցել։ Երևի զբոսաշրջիկներ են, մեջքինն է լուսապարկեր են։ Ուրեմն մենք գնանք, ոչ ոք մեզ չպետք է տեսնի։ Արեցիր։ Ինչու միանգամից ձերը, ձերը հոգնեց, նստեց հանգստանալու, իսկ քարերն արդեն 500 տարի է չեն նորոգվել։ Շտապ պետք է հանել քարը։ Բայց կարող ենք չհասցնել, այդ զբոսաշրջիկները։ Զբոսաշրջիկները շատ մոտ են։ Մի միտք ունեմ, մենք նրանց կուշացնենք, Թրակ, կոգնությունն է պետք, իմ հետևից։ Գնդակն էլ վերցնեմ։ Չէ, այս անգամ քո մյուս տաղանդն է պետք։ Իսկ մենք մինչ այդ կզբաղվենք բազայի վերանորոգմամբ։ Տուրբոզավրեր, առաջ։ Երբ ենք հանգստանալու։ Քիչ մնաց, այստեղ մի լավ բացատ կա, այնտեղ էլ կգիշերենք։ Իսկ ես անտառում գիշատիչներ կան, արջեր, գայլեր։ Չէ, այստեղ շատ անվտանգ է։ Թրակ, հենց մոտենան, ինչքան ուժ ունես, մռնչա։ Միայն թե շատ բարձր։ Վաղուց չեմ մռնչացել, բայց կփորձեմ։ Արջերը, գայլերը։ Թրակ, դու հանճար ես, ինչ էլ անես, քեզ մոտ լավ է ստացվում։ Հիմա բազան նորոգելու ժամանակ ունենք։ Սա ինչ էր որ, այ եթե ձայնս բացված լիներ։ Չի ստացվում։ Հիմա ես կփորձեմ։ Չստացվեց, մրնելու տեղ չկա։ Ես մեծ քարը փոքր կտորների կբաժանեմ։
քարը շատ ամուր է, ինչ անենք? Մենք զբոսաշրջիկներին որոշ ժամանակ ուշացինք, բայց նրանք ցանկացած պահի կարող են գալ։ Պետք է շտապ մի բան մտածել։ Ես գիտեմ թե ինչ անել։ Այստեղ լծակ է պետք։ Տեսեք, կվերցնենք մի ամուր գերան, մի ծայրը կտեղադրենք քարի տակ, իսկ մյուսի վրա կսեղմենք ամբողջ ուժով։ Ես մոտակայքում մի տապալված ծառ եմ տեսել։ Թրակ, արի ինձ հետ, ես ցույց կտամ։ Գուցե, պետք չէ։ Պետք է, մենք պիտի իմանանք, թե դա ինչ ձայն է։ Հնարավոր է նույնիսկ գիտական բացահայտում անենք։ Տրակ, հենվիր գերանի վրա։ Զբոսաշրջիկներին են տեսնում, նրանք շատ մոտ են։ Ուլ, տրակին օգնել է պետք։ Մենք գնանք, շնորհակալություն ընկերներ։ Չարժե, չէ որ մենք թիմ ենք։ Բարի օր, դուք պատահաբար ինչ-որ տարօրինակ ձայներ չեք լսել, կասկածելի ձայներ։ Ի՞նչ։ Մի սարսափելի վայրի է ահասարսուր գիշատչի մռնչոց։ Բարև ձեզ, վայրի գիշատիչ, ինչ եք ասում, այստեղ գիշատիչներ չկան, մեր անտառում շատ ապահով է։ Մռնչոց, հասկացա, ես ու եղբայրս քարե դար էինք խաղում, Պետյան Սրատան վագր էր, իսկ ես Նախնադարյան որսորդ։ Դե սար, իսկ դու արջեր, գայլեր, Սրատան վագր։ Սեղմի իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերիաները։ Այ, Իպոլիտ, ոնց էլ չես օգնում։ Իհարկե չի հոգնի, տատիկին է քաշել։ Ինչ իմաստավ։ Գիտես, միշտ երազել եմ մրցարշավի մասնակցել։ Այ քեզ բան, եւ որ տեղն ես գրավել։ Ոչ մի տեղ էլ չգրավեցի, շարժիչը փչացավ անմիջապես մեկնարկից հետո։ Իսկ հիմա, իհարկե շատ ուշ են նման բաներով զբաղվելու համար։ Հաջորդ շաբաթ քաղաքում մրցարշավ է լինելու։ Գիտեմ։ Արի տատիկին անակնկալանենք, թող մասնակցի մրցարշավին։ Իսկ մեքենան։ Կհամոզենք դոյին։ Բայց ոչ ենք բացատրելու մեքենան ինչու է ինքն իր է շարժվում։ Խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Իսկական մրցարշավ, ու ես պիտի մրցեմ ուրիշ իսկական մեքենաների հետ։ Ես դեռ պատրաստ չեմ։ Ես կսլանամ ու կփայլեմ։ Ճիշտ է, իսկ տատիկը կնստի ղեկին։ Այդ դեպքում նրան ստիպված կլինենք ասել, թե իրականում ովքեր ենք։ Բարեկամներ, խոստանում եմ, ոչ ոք ոչինչ չի իմանա։ Բա ոնց, տատիկը կնստի ու մեքենան ինքն իրեն կսլանա, ու տատիկը բոլորովին չի զարմանա։ Այդպես էլ կլինի։ Լավ, տեսնենք ոնց ես հաջողացնելու։ Չգիտեմ, ինչ տարօրինակ բան կա որ։ Բարի օր, ձեր մեքենան պատրաստ է շահագործման, ճանապարհածած կույտը հարթ է, եղանակային պայմանները բարենպաստ, բայց կա տեղումների փոքր հավանականություն։ Նա խոսում է։ Եվ լսում եք օրհանգները։ Ինքդ նայիր։ Ա
դոյին արդեն ոչ ոք չի խանգարի հաղթել։ Ինչ տեղա տարապանձրև է։ Հուսով եմ մրցուղին չի վնասվի։ Առավոտյան կստուգենք։ Միթե տատիկը մրցարշավին չի մասնակցելու։ Իհարկե մասնակցելու է, տուրբոզավրերը կօգնեն մեզ։ Չկասկացեք, իհարկե մենք ամեն ինչ կուղղենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Անդքի, դու բարձրացնում ես նստարաններն ու իրենց տեղն ես դնում։ Տրակ, դու ամրացնում ես անվադողերով պատվարը։ Ես վերականգնում եմ մրցուղին։ Տոր, դու այն հարթեցնում ես։ Դո, դու կստուգես ծածկույթի որակը։ Ձեր, ես այստեղ եմ։ Դու վերականգնում ես նշագծերն ու վերջնագիծը։ Հաղթեցի մրցարշավը։ Մենք տեսանք, ուրա։ Հիմա ես ընդամենը մեկ անկատար երազանք ունեմ։ Ինչ երազանք? Թրջել տիեզերք։ Ինչ կավոր, մեկ էր տեսար մի օր մի հրաշք ինքնագնաց տիեզերանով հայտնվի։ Դը, ինչ կավոր, հնարավոր է։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ո, էս ինչ է։ Կատյան հաղորդագրություն է ուղարկել, բաց արա։ Էս ինչ դեմքեր են, լեզուն ինչու է դուրս ցցված, Պետյա։ Կա դրանք սմայլիկներ են, բարերի փոխարեն։ Տես, Կատյան գրել է, որ լավ տրամադրություն ունի, համ էլ քեզ լեզու է ցույց տալիս, պատասխանենք։ Անպայման, տեսնենք, որ են այդ սմայլիկները, ահա։ Ա, հո, տատիկ, ինչու ես ինձ լեզու ցույց տալիս։ Բա դու, նա առաջինը սկսեց։ Սրանից հետո ոչ կգրեմ, ոչ էլ կզանգեմ, սմայլիկներ կուղարկեմ։ Հա, ի դեպ, ժամանակն է, որ ճանապարհային ծառայությունները սահավաքեն։ Ուրեմն ծորակը նորոգել, սաներկել, ծառերը ջրել։ Տեսնեք ոնց են աշխատում ձեր սմայլիկները։ Ուֆ, շոք է, գնանք լճի մոտ։ Տուրբոզավրեր, առաջ։ Արի շրջանցեք, սպասեք, կանգնեք բոլորը, ես ինչ է։ Քարերի վրա ինչ-որ նկարներ են։ Երեկ էստեղ ոչինչ չկար։ Գուցե նամակ է։
Նամակում էլ գրված է, որ պետք է փորել ու քարերը փոսը գցել։ Ինչ կա որ, ուցե ինչ-որ մեկն ուզում է ասել, որ ես քարերը ճանապարից անենք։ Էդ ինչ-որ մեկն ով է։ Սալ ստորագրությունը, կոտրված մարզակար, երևի ինչ-որ հսկա է, կարծում է, որ մեզ մոտ չի ստացվի։ Իսկ մեզ մոտ կստացվի, կստացվի։ Հիմա սրանք պետք է մի տեղ հավաքել։ Եկեք տանենք լճի մոտ, ես քարերի վրայից ջուրը կցատկեմ, այսպես։ Ես էլ։ Էլի նամակ, ու խորհրդավոր նկարներ։ Բահով մարդուկ, փորենք։ Իսկ սա ինչ է, սախավել։ Այն կողմ։ Տեսեք, հիմա ես այգ է պանեմ։ Սպասիր, արմատները պիտի հողի մեջ լինեն։ Պատրաստ է։ Վերջ։ Իսկ ով է գրելու։ Այ եսպես։ Խնդիրները լուծեցինք, լավ էլ օգտակար նշաններ էին։ Վայ, տատիկը նկար ուղարկեց։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է հողամասը մոլախոտից մաքրել, ստորագրությունն էլ երկու բալի հատիկ։ Սպասեք, կոտրված մարզակար, բալի հատիկներ, գուցե սա ակնոց է։ Ահա թե ու նշանակում է։ Մեզ համար չէին նախատեսված, մենք ուրիշի աշխատանքն ենք արել։ Էհ, տատիկ։ Վա, էս ինչ է, կինոյում եք, էս ուր եք հասել։ Պետյա, դինոզավրեր, հետաքրքիր է։ Սեղվիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Իպոլիտ, խելոք մնա, գիտեք, երեք զբոսնում էի մեր պուրակում։ Այ, եթե կարողանայինք ենտեղ դիտակի հետ կարոցել, վերևից մեր ամբողջ քաղաքը գեղեցիկ կերևար։ Մի միտք ունեմ, հիշում ես հին ջրմուղ աշտարակը։ Ըհը, կարող ենք դա դիտակի հետ դարձնել։ Իպոլիտ, իսկ այսօր ինչով ենք զբաղվելու։ Իսկ մենք այսօր… Մենք այսօր աշտարակ ենք տեղափոխելու։ Ինչ, ինչ աշտարակ։ Ջրմուղ, գնանք ճանապարհին, ամեն ինչ կպատմենք։ Տուրբոզավրերը միշտ էլ պատրաստ են օգնել ընկերներին։ Հա, քեզ բան։ Ասում էի չէ, հոյակա պաշտարակ է։ Բայց այս աշտարակը թրանքից էլ բարձր է, մենք չենք բարձրացնի։ Ով չի բարձրացնի, հիմա ցույց կտամ։ Թրակ, սպասիր, հիմա ձեզ ամեն ինչ կբացատրենք։ Ահա թե ինչ ենք մտածել, տեսեք, նախ Տորը մաքրում է տարածքը, հետո թրակն ու անկին հանում են տանիքը, հետո թրակը կհանի օղակները
Իսկ տորը կփորի հիմքը, թրակն ու անկին աշտարակը մասերի կբաժանեն ու կբարձեն բուլի բեռնախցիկի վրա։ Ինչ նատյուրմորտ է, զարմանալի նմանություն։ Խնդիրը պարզ է, ուրեմն տուրբոզավրեր առաջ։ Հանգի, սլակը տարաջ բեր։ Սրանք պետք է հավաքել, թե չէ կգորեն։ Հանգի, հիմա կհավաքեմ։ Տորբո զավրեր, հարաջ։ Ավելի լավ է գնամ, լուսան կարեմ։ Շատ ծածր է, թրակը տակով չի անցնի։ Մի միտք ունեմ, հիմա ցույց կտամ։ Տարինակ է, երեկ է ես տեղով անցնում, այստեղ ոչ մի աշտարակ չկար։ Իսկ Պետյան ու Պատյան աստեղ ինչ են անում։ Ալո։ Իսկ դու գիտեք, որ Պետյան ու Պատյան քաղաքում զբոսնում են ջերմուղ աշտարակի հետ։ Ի՞նչ։ Իպոլիտ, իմ հետևից։ Ընկերներ, լավ ստացվեց, չէ։ Շատ լավ է, շշմելու է։ Փնտրիր աշտարակը, Տոբիկ, փնտրիր։ Ահա, էստեղ է, Տոբիկին չես թաքնվի։ Պետյա, Կատյա, ահա թե որտեղ եք։ Տատիկ, իսկ ես ու Կատյան նայում էինք, թե ոնց են դիտակետ տեղադրում։ Անհավանական է, դեռ չէի հասցել մտածել, դիտակետն արդեն տեղադրեցին։ Հրաշք է։ Հրաշք է։ Իհարկե հրաշք է։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Գրազգանք, որ չի հասցնի։ Չէ, արդեն ուշ է։ Հաստատ չի հասցնի։ Ես այդպես չեմ խաղում, արդար չէ։ Գալիս է։ Արդեն տեղ հասա։ Ահա։ Ես ինչ է, ինչ-որ կետ է։ Խնձոր ես նկարել։ Չէ, խնձոր չի, սա հեռադիտակով եմ տեսել ու տպել եմ ձեզ համար։ Նման է… Մեծ երկնաքարի, հաստատ, թրչում է ուղիղ դեպի տատիկի պարտեզը։ Որտեղից գիտես։ Սա հետքն է, նման է խնձորի, չափսերն էլ խնձորի են, ճիշտ է։ Հետո ինչ։ Իսկ տատիկի խնձորները որտեղ են աճում։ Պարտեզում, ուրեմն երկնաքարը կընկնի պարտեզի մեջ։ Պարտեզում տատիկի հսկայական դդումն է, իսկ երկնաքարն այն… Տատիկը
Շատ կատաղրի։ Մենք պետք է փրկենք։ Տատիկին դդումը արագացրեք։ Հետաքրքիր է, ո՞նց ենք փրկելու։ Մտածեցի։ Պետք է պարսատիկով խփենք երկնաքարին։ Չէ, կվերիպենք։ Իսկ գուցե խփենք ու թակարդը գցենք։ Երկնաքարը? Դա քար է։ Ինչով ես խփելու։ Պանրով։ Իսկ եթե մի մեծ, շատ մեծ օդափոխիչ կառուցենք ու երկնաքարը փչենք դեպի լիճը։ Հասկացա, թե ինչ պիտի անենք։ Գնացինք իմ ետևից։ Մտածեցի, պետք է հսկայական թիակի պես մի բան սարքել ու հետ մղել երկնաքարը։ Ճիշտ է։ Տեսեք, մեզ մեծ ցանց է պետք։ Մենք այն կձգենք պարտեզի երկայնքով, իսկ երբ երկնաքարն ընկնի, պյաու! Առաջ ցանց փնտրելու! Ցանց եմ տեսնում լճի մոտ! Ուրա, գնացին! Լավ, ուրեմն էսպես, եկեք արագ որենք ու ամեն ինչ տեղափոխենք։ Երկնաքարին հիմարի տեղ կդնենք։ Հիանալի միտք է։ Էս ինչ է կարել, տատիկը շուտով խանութից կվերադառնա, իսկ էստեղ ամեն ինչ տակնո վրա է։ Գիտես, առաջին հայացքից այդպես է թվում, բայց եթե ուշադրություն չդարձնես… Ամեն ինչ իրենց տեղը վերադարձեք, թե չէ տատիկը կբարկանա։ Հիմա ամեն ինչ կարգին է։ Արագ, ցանցն ամրացրեք, հետևում ենք պետյայի ծրագրի։ Երկնաքարն ամեն րոպե կարող ենք դնել։ Մի քիչ աջ, հիմա ձախ։ Ամեն ինչ պատրաստ է, ստուգիր, թե երկնաքարն ուր է հասել։ Սպասիր, պետք է ոսպնյակը սրբել։ Տես, այստեղ խատուտիկի բմբուլ է կպել։ Վայ, երկնաքարն անհետացավ։ Ստացվում է, որ դա սովորական բմբուլ էր։ Այսօր երկնաքար չի լինելու։ Վայ, շուտով կընկնի, բռնենք։ Ահա։ Այ, դեպի ձախ, հիմա աջ, դեպի ինձ, ինձ, լավ, ես կող։ Սարն է երկնաքարը։ Սեղմ իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերին նոր սերաները։ Ես շուտով կվերադառնամ։ Զբաղեցեք փոքրիկին, մինչև որ գամ։ Ստվում է, ուզում է լողապ գնալ։ Հա, անցած անգամ լողապը նրան դուր էր եկել։ Բայց այսօր լողապ չենք գնա, հեռու է։ Առավոտյան պիտի գնացած լինեինք։ Ներիր, Իպոլիտ, լողապ գնալ չի ստացվի։ Գիտես, կարող ենք լողապը նրա մոտ բերել։ Ու ո՞նց ենք դա անելու։
մեզ ուղակի շատ ավազ է պետք։ Բարեկամներ, տեսեք, այստեղ լիքը ավազ կա։ Մի մասը պետք է տատիկի հողամաս տեղափոխել։ Հենց հիմա, տուրբոզավրեր, առաջ։ Իսկ ուր պիտի բեռնաթափենք? Մի վարկյան, լավագույն խուզարկուն ձեզ հետ է։ Այո, գտա։ Կարծում եմ բավական է, գնանք տուն։ Տոր, այստեղ փորիր։ Շշմելու է, այսը ավազաթումբ է։ Քեզ դուր է գալիս, Իպոլի։ Բայց տատիկին դուր չի գա։ Ես մի միտք ունեմ, կարող ենք տատիկի համար էլ օգտակար բան անել։ Ճիշտ է, տատիկը վաղուց է երազում ծաղկատմբի մասին։ Հիմա պետք է ծաղիկներ տնկենք։ Բարի գալուստ, լողապ։ Ինչ, ինչ պատահեցի, Պոլի։ Հասկացա, ջուր, լողապն առանց ջրի չի լինում։ Բայց այստեղ գետ չկա։ Գետ չկա, բայց ջուր հոգա։ Տոր, այստեղ պետք է փոս փորել։ Խնդիր չկա։ Զախ, նաչ, ավելի խորը։ Գուցե ինձ փորել սովորեցնես։ Մեջ է ներծծվում, հիդրո մեկուսացում է պետք։ Բայց ինչից պատրաստենք։ Իմի ջայլոց, իմի ջայլոց, կցասայլի չապսը ճիշտ և ճիշտ համընկնում է ձեր փոսի չապերի հետ։ Ճիշտ որ, ոնց մի անգամից գլխի չնկա, զեր, դու հանճար ես։ Տղաներ, կցասայլը տեղադրում ենք փոսի մեջ։ Հնարքը ստացվեց։ Տատիկի ավտոբուսն է։ Թաքնվեք։ Ողջույն, տատիկ։ Ողջույն, այ քեզ բան, վաղուց է երազում ծաղկաթմբի մասին։ Մնում է միայն ծաղիկներ տանկենք, ու սա դեռ բոլորը չէ, տատիկ, նայի։ Իպոլիտը հիմա իր սեփական լողապն ունի։ Ինչ լավ թորնիկներ ունեմ, զարմանում եմ, ոնց եք ես բոլորը հասցրել։ Կարծում եմ, դուք արժանի եք պարգևի։ Խնդրեմ, մեկական պաղպաղակ, յուրաքանչյուրիդ։ Շնորհակալություն, տատիկ։ Ուզում էիր, պաղ
պաղպաղակը դինոզավրերի տան։ Ինչ խելացի ես, Իպոլի։ Արի մենք էլ մեր պաղպաղակները տանք, առանց Տորի ու Բուլի մեզ մոտ ոչինչ չէր ստացվի, վազենք։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ինչ թորնիկներ ունեմ, ինչ եք նկարում։ Ես թատրոն։ Իսկ ես բալետ։ Տատիկ, բալետ վաղուց ես տեսել։ Ես վերջերս, իսկ այս Ստեփան Պետրովիչը և թատրոնում և բալետում վաղուց չի եղել։ Ինչու։ Պետյա, արի Ստեփան Պետրովիչին ուրախացնենք։ Լավ, ցույց տանք այն պարերը, որ դպրոցի համար էինք պատրաստել։ Բայց մեզ բեմ է պետ, հո նրա համար դպրոցում չենք պարել։ Կատյա, ես գիտեմ, թե մեզ ով կօգնի բեմ կառուցել։ Ես էլ գիտեմ։ Իսկ ես օրինակ չգիտեմ, թե ինչ է թատրոնը։ Ես էլ բալետը չգիտեմ ինչ է։ Իսկ ես ոչ մեկի մասին գիտեմ, ոչ էլ մյուսի։ Դա նույն կինոն է, բայց կենթանի դերասաններով։ Էկրանի փոխարեն էլ բեմ է։ Եկեք միասին ամառային թատրոն կառուցենք։ Իսկ ես հենց նոր լավ տեղ եմ գտել կառույցի համար, հենց Ստեփան Պետրովիչի տան մոտ, բայց այնտեղ ինչ-որ գերաններ են ընկած ու մի հին բրեզենտով ծածկված շինարարական վագոն կա։ Այդ բոլորը կարելի է օգտագործել ձեր։ Ուրա, դուք ասավել են, առաջ։ Նախ պետք է բեմի համար տարած կազատել։ Լավ, կազատել։ Չմորանաս դահլիճի համար էլ տեղ ազատել։ Այս կողմ, Անկի, ինչու ես առանց գործ կանգնել, վերցրու գերաններն ու դրանցով բեմ կառուցիր, նկարացիր նման։ Հավասար, ավելի հավասար շարիր։ Ձեր, դու իսկական հուշար արես։ Իսկ վիրավորել նան պայման չէ։ Վիրավորվելու ինչ կա, հուշարարն այն մարդն է, ով թատրոնում դերասաններին իրենց դերն է հուշում բեմի դիմաց գտնվող հատուկ խցիկի։ Այո, ես բնատուր հուշարար եմ, չէ որ հուշել շատ եմ սիրում, իսկ ուր է իմ հատուկ խցիկը։ Հոյակապ է թատրոն։ Դու գիտես, թե թատրոն ինչ է։ Շատ ամոթ է, եթե որևէ մեկը դա չգիտի։ Ես արդեն վաղուց եմ երազում պրիմադոննա դառնալ։ Իսկ դա ով է պրիմադոննան։ Դա ամենագլխավոր դերասանուհին է։ Ահա, ես էլ քեզ բառերը կհուշեմ, ես էլ հուշարարների պրիմադոննան եմ։ Երևի մոռացել եք, որ ներկայացումը տատիկի ու Ստեփան Պետրովիչի համար է։ Իսկ նրանք չպետք է դինոզավրեր տեսնեն, դրա համար էլ լավ կլինի թաքնվեն։ Բայց մենք թաքնվել չենք ուզում, մենք էլ ենք ուզում նայել։ Իսկ ես երկը գտել եմ։ Պետյա, Կատյա, մեզ բրեզենտով ծածկեք, թող տատիկն ու Ստեփան Պետրովիչը կարծեն, թե թատրոնը շարժական է, անիվների վրա։ Հիմա ամեն ինչ կտեսնեք։ Անձամբ ես ոչինչ չեմ տեսնում։ Այսպես, այսպես, վերջ, հանգիստ նստեք, գնում ենք հանդիսատեսի հետևից։ Դոր, արի տեղերով փոխվենք, քեզ մոտ անցքերն ավելի խոշոր են։ Ոչ մի բան չկասկացեցին։ Ահա։
Բրավո! Բրավիսիմո! Ուղակի գերազանց է։ Մեզ լավ զվարճացիք։ Բաս եմ տուն, և այս առիթով բոլորիս համար համեղ դրպապլիկներ պատրաստեմ։ Ես կոգնեմ։ Շշմելու էր։ Չգիտեի, որ դուք պարել գիտեք։ Ես օրինակ չէի կարողանա։ Թե և պրիմադոննա եմ, բայց ձեզ չեմ հասնի։ Ես այդպես չեմ խաղում, հուշելու ոչինչ չկար, ոչ մի գործ հուշարարի համար։ Սեղբիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ 34-35, գալիս եմ փնտրելու։ Պետյային գտա, Բորյային էլ։ Ապչի։ Խնդրեմ, Ֆեդյան էլ ինքնուրույն գտնվեց։ Անարդար է, եթե չպրշտայի, դու ինձ երբեք չէիր գտնի, նույնիսկ մեկ տարուց։ Վերջացրու, ես միշտ առաջինը ծառերն եմ ստուգում։ Որովհետև բակում թաքնվելու տեղ չկա, այ անտառում թաքնվելը հեշտ է։ Նորա մորակույրն արգել էլ է անտառ գնալ, ստիպված ենք էստեղ խաղալ։ Պետյա, քո հերթն է։ 1, 2, 3, 4, 5… Չեմ հասկանում, ուր գնաց։ Գուցե անտառ, հիշում ես, ասում էր ընտեղ իրեն ոչ ոք չի գտնի։ Ես կգտնեմ, ու շատ արագ։ Բորյա, ուզում ես նրան միայնակ փնտրել։ Իմ եղբայրն է, ես էլ կփնտրեմ։ Օգնեցեք, օգնեցեք։ Գար։ Օ, Ֆեդյա։ Իսօր Բորյային մենակ թողեցինք, հիմա ինչ անենք։ Ես գիտեմ, տուրբոզավրերը կօգնեն։ Հրաշալի կադր է։ Ահա։ Մեզ շտապ ձեր օգնությունն է պետք, մեր ընկերները մոլորվել են։ Հանգիստ։ Զերո օգնության է գալիս։ Չգիտեի, որ անտառն այսքան մեծ է, հոգնեցի, ուտել եմ ուզում։ Ես էլ եմ ուզում, համ էլ ծարավ եմ, տեսնես մեզ մի օր կգտնեն։ Ես նրանց գտա, բայց ենտեղ հասնելը դժվար է, մի կողմից ճահիճ է, մյուս կողմից անդունդ։ Կանցնեք անդունդի վրայով։ Ու, չգիտեի, որ այսքան խորն է, հիմա ինչ ենք անելու, միշտ ասում ես անհնարին ոչինչ չկա, դե ասա, ոնց ենք անցնելու։ Ընկած ծառը տեսնում ես, դրանից կամուրջ կսարկենք ու կանցնենք մյուս կողմը, տուրբոզավրեր առաջ։ Տոր, հարթեցրու տարածքը, որտեղ կամուրջ ենք սարկելու։ Անկի, դու կվերցնես ծառն ու կփոխանցես տրակին։ Իսկ դու ծառը կնետես անդունդի մյուս կողմը։ Պաճառն առավոտյան մարզանքներ։ Հիմա ոնց ենք անցնելու։ Մտածեցի, եկեք իսկական կամուրջ սարքենք։ Այ եսպիսի։ Ավելի լավ կլինի, կամուրջ գերանների վրա։ Գերանների վրա հրաշալի է։ Ձեր դո, կամուրջի համար գերաններ գտեք, բուլ, այդ գերաններն էստեղ բեր, էստեղ տոր, հիմա մեզ ավելի մեծ տարածք է պետք։ Իսկ եթե գերանները ամուր չեն խրվել։ Հիմա ամեն ինչ ամուր կլինի։ Ա՞
համար տախտակներ են պետք։ Անկի, գերանները փոխանցիր տրակին, որ դրանք տախտակների վերացի ու դնի գերանների վրա։ Չարտնացնես նրանց, ես մի միտք ունեմ, բայց դրա համար ամենագնաց է պետք։ Տեսնես որտեղ են, արդեն ուշ է, ուր են կորել, տղաներս չկան։ Մի անհանգստացեք, մենք պահմտոցի էինք խաղում, փնտրեցինք նրանց ու գտանք, գնանք։ Ֆեդյա, Բոլյա, գետնինքն էլ չի կարելի, կհիվանդանաք։ Իսկ սարսափելի անտառը, բաճա իջնոր է։ Երազ եք տեսել, գնանք, արկանդակները պատրաստ են, ընկերներին էլ կանչեք։ Ընկերները շատ կարևոր են։